Շայիր 2 Toyota Fortuner-ներից և 40 iPhone 11 Pro-երից մեկը։ Ժողովուրդ օրաթերթը բացառիկ բացահայտումներ է արել ազգային անվտանգության ծառայության ոչնչացված փաստաթղթերի վերաբերյալ։ Հիշեցնենք, այս տարվա մայիսի 8-ին վարչապետ Փաշինյանն իր գործնեության մեկամյակ նամփոփող ասուլիսի ընթացքում հայտարարել էր. «Մեջբերում եմ, ԱԱԾ-ում արդեն մի քանի ամիս ընթանում է ծառայողական քննություն, որովհետև նախորդ իշխանությունները ծառայողական նյութերի հեղափոխությունից որոշ ժամանակ առաջ ազգային անվտանգության նյութեր են ոչնչացրել»։ Իսկ հոկտեմբերի 23-ին ԱԱԾ տնօրենի Ակալ գեներալ լեյտենանտ Ստեփան Մելքոնյանը ժողովուրդ օրաթերթի հետ բացառիկ զրույցում ասել էր. «Մեջբերում եմ, քրեական գործ չկա, տենց անհետացած դա ուղակի ասեկոսեներ են, ներքին շրջանառության փաստաթղթեր են, որի օրինակները եղել են, վերականգնվել են»։ Մեջբերման ավարտ։ Եվ ահա ժողովուրդ օրաթերթի աղբյուրները հայտնում են, որ վերականգնվել է այդ փաստաթղթերի մի մասը միայն, իսկ այս հարցի առնչությամբ ԱԱԾ-ին հրավիրելու հարցակնվել ԱԱԾ սահմանադրության, հասարակական կարգի պահպանության, ահաբեկչության դեմ ուղված պայքար Քարի գլխավոր վարչության նախկին պետ գեներալ մայոր Տիգրան Բարսեղյանին։ Հիշեցնենք, որ դեռևս 12 թվականի մամուլի հրապարակումներում գեներալ մայոր Բարսեղյանի անունը կապվում էր 2004 թվականի ապրիլի 12-ի եւ 2008 թվականի մարտի 1-ի դեպքերի հետ։ Նրա ղեկավարած վարչությունն էր գաղտնալսել ընդդիմադիրների հերախոսազրույցները, իսկ պաշտոնից նա ազատվել է 2011 թվականի նոյեմբերին, ըստ լավատեղյակ աղբյուրների, սպասվող պալատական հեղաշրջման փորձերին տեղյակ լինելու, բայց այդ մասին ղեկավարությունը չզեկուցելու պատճառով։ Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով քննել են նաև ԱԱԾ բոլոր աշխատակիցներին, որոնք կոնկրետ անուն են տվել, մատնացույց անելով ԱԱԾ տնօրենի առաջին տեղակալ Կարապետ Դավթյանին ու տեղեկացնելով, որ հենց նա է ասել, որ ոչնչացնեն այդ նյութերը։ Դավթյանի դեպ հեղափոխությունից 1 ամիս անց մայիսի 29-ից պաշտոնից ազատվել է։ ԱԱԾ ներքին քննարկումներում ըստ ժողովուրդ օրաթերթի աղբյուրների եզրահանգել են, որ նյութերը ոչնչացվել են, քանի որ դրանք պահելու անհրաժեշտություն չի եղել ու դա նորմալ պրոցես է, սակայն աղմուկից հետո մտադրվել են վերականգնել, ինչը մասամբ է հաջողվել։